Մենք եկեղեցաբանության երկրորդ դասին ենք այսօր անդրադառնալու եւ այսօրվա դասի վերնագիրն է եկեղեցին Տեր Աստու աչքերով։ Եկեղեցին այնպես, ինչպես Աստված է պատկերացնում եկեղեցին։ Հիշենք նախորդ դասից, որ եկեղեցին այն կառույցն է, որին Աստված սահմանել է երկրի վրա իր նպատակները իրականացնելու համար։ Եթե հարցնենք ինչ է եկեղեցին, եկեղեցին այն կառույցն է, որ Աստված ունի երկրի վրա, որպեսզի իր նպատակները իրագործի։ Եվ այսօր անդրադառնալու ենք մի քանի համեմատությունների, որոնք կօգնեն մեզ հասկանալու, թե ինչ է Աստու մոտեցումը իր եկեղեցուն և ինչպիսին է Աստու ակնկալիքը իր եկեղեցուց։ Եվ այս համեմատությունները մեզ շատ են օգնելու։ Եվ մի բան պիտի հիշենք, եթե մենք շնորհակալ ենք Աստծուց, եթե մենք սիրում ենք Աստծուն, եթե մենք ուզում ենք իր գործի շարունակողները լինենք այս երկրի վրա, մենք պիտի հիշենք, որ հիշում եք գրված Աստվածաշնչում, որ Հայրը փառավորվում է նրանով, որ դուք պտուղ եք տալիս, Տեր Հիսուսն է ասում աշակերտներին, որ դուք պտուղ կտաք, Հայրը կփառավորվի։ Իսկ որպեսի պտուղ տա եկեղեցին, եկեղեցին պիտի լինի առողջ, եկեղեցին պիտի լինի ամուր։ Միայն առողջ և ամուր եկեղեցին է իզորու իրականացնելու Աստծո նպատակները այս երկրի վրա։ Պատասխանը չի ասում, որ այդպես չի, որ ամեն ինչ նորմալ է, հանգիստ, խաղաղ, ընթացք, ասում է, կա հակամարտություն, այս աշխարհի հակերտավոր կամ փոքրատար Աստվածը ամեն ինչ անելու է, որ խանգարի եկեղեցին։ Ամեն ինչ անելու է, որ խանգարի քեզ, որպեսզի դու ապրես հոգևոր կյանքով, որպեսզի դու ապրես պատվաբեր կյանքով։ Փորձելու է քեզ շեղել, փորձելու է քեզ մոլորեցնել, փորձելու է քեզ հիասթափեցնել, և որպեսզի եկեղեցին կարողանա դիմակայել աշխարհի ճնշումներին ու հալածանքներին, եկեղեցին պիտի կրկին լինի առողջ և ամուր։ Այսպիսի խոսքեր ընթերցենք Ղուկասի ավետարան 10-րդ գլխից, Ղուկաս 10-ի 2 և 3 խոսքերը ընթերցենք, Տերը ասում էր, հունցքը շատ է, մշակները քիչ, ուրեմն հունցքի Տիրոսն աղաչեք, որ իր հունցի համար մշակներ ուղարկի, գնացեք, ահա ես ձեզ ուղարկում եմ իբրև գառներ, գայլերի մեջ, դուք պատկերացրեք եք ինչ եմ ասում, գառներ, գայլերի մեջ, մերացեք, ուսուցման ձեզ, I'm going to go to the next one.
Ավելի բարձ արդյունք ունենք։ Ամեն ինչը դուք։ Ուրեմն մենք ունենում ենք
Մարմինը աճելու հատկություն ունի եւ Աստված ակնկալում է, որ եկեղեցին հասունանա եւ աճի։ Եվ նաեւ միաբանությունը, որ մենք իրար հետ, մարմինը մեզ նաեւ մի այս խորհուրդն է տալիս, որ մենք ոչ միայն գլխի հետ ենք փոխկապակցված, այլ իրար հետ ենք փոխկապակցված։ Հովհաննես 17-րդ գլխում Հիսուսը աղոթում էր, որ իրանք, ինչպես հայրը եւ որդին են մեկ, այնպես մենք իրար մեջ մեկ լինենք եւ որի որդու հետ մեկ լինենք, եթե ամենը Սուրբ Հոգու միջոցով ունենք, լավ։ Առաջին Կորինթացիներ 12-րդ գլուխը ավելի մանրամասն է ասում, որ մարմինը տարբեր անդամներ կան, եւ պետք է մենք համեմատենք իրար հետ, ամեն մեկս մեր դերում։ Դե մարմինի եւ գլխի համեմատությունը։ Եկեղեցին մարմին է, եւ Աստված ակնկալում է, որ եկեղեցին լինի մարմնի տարբեր անդամների պես ներդաշնակ իրար հետ եւ կապված գլխի հետ եւ առաջնորդված գլխով։ Երկրորդ համեմատությունը եկեղեցին Քրիստոսի հարցն է, Քրիստոսը քեսան։ Կարծում եմ բոլոր լավ ճանաչեք այս համեմատությունը։ Ինձ ամենից տալիս այս համեմատությունը Երկրորդ Կորինթացիներ 11:2-ում Պողոս առաքյալը ասում է, որ
ձեզ սիրում եմ աստծո հանդեպ ունեցած նախանձախնդրությամբ, քանի որ ձեզ մի փոստային նշանեցի, որպեսզի մի սուրբ կույսի կանգնեցնեմ Քրիստոսի առաջ։ Ուշադիր խնդրում եմ բոլորեք լսեք ինձ։ Սա շատ կարևոր բան է ասել։ Պատկերացրեք նշանված մի աղջիկ, որ խոստացել է իր նշանակին, որ սպասելու է իրեն։ Բայց մինչև փեսան կգա, մինչև հարսանիքի օրը կգա, ինքը սիրախաղեր է ունենում մյուսների հետ։ Ինչպիսի տպավորություն է թողնում այսպիսի նշանակը։ Նույնպիսի տպավորություն է թողնում եկեղեցին, եթե խոստացել է, որ Քրիստոսին հավատարին պիտի լինի, գիտեք, հարսանիքի նկարագրությունը կա հայտնություն 19-21 գլուխները, 21-րդ գլխում հատկապես նկարագրվում է, մինչև հարսանիքը, գիտենք, որ հոգևոր առումով այդ համեմատությունը հարսանիքի լինելու է Քրիստոսի վերադարձից հետո, մինչև դա, ասում եմ, ձեզ մի փեսային նշանեցի, որպեսզի մի սուրբ կույս կանգնեցնեմ, դուք պիտի սուրբ կույսի նման սպասեք ձեր փեսայի վերադարձին։ Այսինքն, Աստված, որ եկեղեցուն տեսնում է նշանված մի սուրբ կույս, որ իրեն չի պղծում աշխարհի պղծություններով, սիրախաղեր չի անում մեղքի հետ։ Եվ Աստված ակնկալումա տեսնել ամբողջական նվիրում, ուղ 100%-անոց նվիրում, երբ քո սրբությունը չես կիսում ուրիշի հետ։ Իսկ ով է ուրիշը, ուրիշը աշխարհն է։ Հիշում եք, աշխարհի սերը թշնամություն է Աստծուն, Աստծու հանդեպ թշնամություն է Հակոբոս 4 գրքում ասում։ Եթե դու աշխարհը սիրում ես, Աստված ինքն է դառնում քո թշնամին։ Եվ Տեր Իսուսը ասում է, ուշադիր եղեք, երկու տիրոջ չեք կարող ծառայել։ Սիրում ես աշխարհը, չես կարող Աստծուն սիրել։ Աստծուն սիրում ես, չպիտի աշխարհը սիրես։ Կողմնորոշվեք։ Իսկան էլ խորամանք լինենք, մենք չենք կարող երկուսը համատեղենք։ Որտեղ Աստված թույլ չի տա, մարդկանց կարանք կապենք Աստծուն երբեք։ Այո, նշանված այդ ենթադրյալ աղջիկը, հարցը կարող է այնպես թաքուն անել իր սիրախաղերը, որ ոչ ոք չիմանա։ Բայց Աստծու պարագայում դա անհնարին է։ Ինչքան էլ խորամանք լինես, դու չես կարող թաքցնել Աստծուց այն, որ դու սիրում ես աշխարհը։ Եվ Աստված դա տեսնում է որպես շնորհություն։ Աստված ասում է, դու եկեղեցի հասնես Քրիստոս տեսավ, բայց դեռ նշանված եք հարսանիքը տեղի ունենալու Քրիստոսի վերադարձից հետո։ Հայտնություն 21-ից 11-ում նկարագրվում է հենց եկեղեցին որպես հարց, և 27-րդ խոսքում գրված է, որ ովքեր են նրա մեջ, ասում է, նրա այս հարցը հավաքական կերպար է եկեղեցին բնականաբար, ասում է, նրա մեջ չի մտնելու ոչ մի անմաքրություն, ոչ մի պղծություն, ոչ պղծություն, ոչ էլ ստություն անողը, ոչ սուտ խոսացողը ընդեղ չի լինելու, պղծություն անողը ընդեղ չի լինելու, այլ միայն նրանք, ովքեր գրված են գառան կյանքի գրքում։ Եվ 19-րդ գրքում հայտնության, որ ասեցի, այնտեղ ասում է, կինը պատրաստեց իրեն, ինչպես, ասում է, մաքուր սպիտակ բերեց ակավ, ասում եք բերեցը ինչն է, սրբությունը, սրբության կյանքը։ Եվ կարող ենք ասել, որ այս համեմատության մեջ մենք տեսնում ենք Քրիստոսի որպես փեսա իր խնամքը եկեղեցու համար։ Նույն եպիսացի 5-րդ գրքում ասում է, ամուսիններ սիրեք ձեր կանանց այնպես, ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցուն և իր կյանքը դրեց։ Հասկանում եք,
այնքան է սիրում Քրիստոս ինձ եւ քեզ, որ իր կյանքն է դրել։ Եվ մենք այդ սիրուն արձագանքել ենք, հավատացել ենք, ասում ենք, այո, շնորհակալ ենք, որ մեր մեղքերի համար դու փոխվեցիր Գողգոթայի պատի վրա, որ ինձ փոխարեն, ճարճարվեցիր, ինձ փոխարեն մահացար, շնորհակալ ենք, ապաշխարում ենք, եկեղեցի ենք գալիս, հետո այն անդունից մի հատ գայթակղություն է գալիս ու ասում, արի իրար հետ փոքրիկ նշանակությունը։ Ուրեմն ի՞նչ ենք անում։ Աշխարհի սերը այս սիրախաղն է Սատանայի հետ։ Քեսան ամեն բան արել է, որպեսզի մենք կարողանանք Աստված ամեն ինչ օգացել է կյանքի և աստվածապաշտության համար, այսինքն և ապրենք, և սուրբ կյանքով ապրենք։ Եպիսացիս առաջին գլխի 3-4 խոսքերը ընթերցեմ ու ասեմ հաջորդ համեմատությանը։ Մի ճարագ եմ ասում, բայց կարծում եմ պատկերացնում ենք Աստված ինչ ա ուզում տեսնել, երբ որ նայում ա եկեղեցին։ 3-4 խոսքերը. Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ Քրիստոսով օրհնեց երկնքում ամեն հոգևոր օրհնությամբ։ Եկեղեցին ունի ամեն հոգևոր օրհնությունները, ինչպես որ մեզ նրա միջոցով ընտրեց աշխարհի ստեղծումից առաջ, որպեսզի մենք սուրբ եւ անարատ լինենք նրա առաջ սիրո մեջ։ Աստված ուզում է, որ այս հարցը սուրբ եւ անարատ լինի։ Ոչ թե ոչ մի թերություն չունենա, այլ շնություն չլինի դրանք։ Ոչ թե սխալներ չի գործում, այլ չի սիրում աշխարհը։ Մերժում է Սատանայի և այս աշխարհի գայթակղության սիրախաղերը։ Այս սա է ուզում Աստված տեսնել։ Եթե սա է թակումը, ապաշխարում, խոստովանում, լույսի մեջ է բերում, այլ ոչ թե խավարի մեջ է պահում իր սայթակումները, իր ընկները։ Սա է ուզում Աստված տեսնել։ Ամբողջական նվիրում, մենք ենք ընդունում, ամբողջական նվիրում թե սիրախաղեր, մենք նշանվածենք, երբ պիտի սուրբ ու անարատ լինենք նրանց։ Երրորդ համեմատությունը, ասեմ, որ եկեղեցու հարց և փեսա համեմատության մեջ մենք տեսնում ենք սրբությունը, եթե առաջին համեմատության մեջ գլուխը պահանջում էր հնազանդություն, փեսան պահանջում է սրբություն։ Հիշեք, գլուխը պահանջում է հնազանդություն, փեսան պահանջում է սրբություն։ Երրորդը, եկեղեցին տաճարն է, Քրիստոս այդ տաճարի անկյունաքարը։ Եթե տաճարը Եսի 19-ում գրված է, դուք Սուրբ Հոգու տաճար եք, Սուրբ Հոգին է բնակվում ձեր մեջ, հենց այդտեղ է, որ ասում է, դուք ձերը չեք։ Նույն առաջին Կորինթացիների 3-ի 16-17-ը, Սուրբ Հոգին է ձեր մեջ բնակվում, դուք Սուրբ Հոգու տաճար եք։ Ինչ է նշանակում, եկեք կարդանք այնտեղ ավելին գրված։ Առաջին Կորինթացիներ 3-րդ գլուխ 16-17 խոսքերը. Չգիտեք, որ դուք Աստծու տաճար եք և Աստծու հոգին բնակվում եք ձեր մեջ։ Եթե մեկն Աստծու տաճարը քանդի, Աստված էլ նրան կկործանի, որովհետև Սուրբ է Աստծու տաճարը, որ դուք եք։ Ամեն շինություն ունի հիմք։ Եփեսացիս 2-րդ գլուխ 19-22-ը։ Ուրեմն այսուհետև այլևս օտար ու պանդուք չեք, այլ սրբերի համակարգացիներ և Աստծո ընտանիքի անդամներ, առաքյալների ու մարգարեների հիմքի վրա շինված, որի անկյունաքարը Քրիստոսն է։ Նրա մեջ ամբողջ կառույցը ներդաշնակորեն միավորված աճում է, որպեսզի Տիրոջով սուրբ տաճար դառնա։ Եվ դուք անհատապես Աստծո տաճարն եք, և մենք միասին կառուցվում ենք որպես Աստծո տաճար։ Սրա մասին նաև Պետրոս առաքյալն է խոսում, առաջին Պետրոս 2-ի 4-7 խոսքերը։ Բայց հիմքը նայեք, ովքեր են հիմքը։ Հիմքը անկյունաքարի մասին հիշում եք, որ առաջ
քանի որ չկային այդ երկար բետոնի կոնստրուկցիաները, առաջ անկյունաքար էին կտրում, անկյունային քար, մեկ կտոր ամբողջական, սա ամենաթանկ քարն էր, որ բերում էին և դնում էին կառույցի 4 անկյուններում. Գիտեք, որ երբ որ շինությունը լավ չի կառուցված, ճակը որտեղից է տալիս, անկյուններից է տալիս. Եթե հիմքը ամուր չի, պատը իրար հետ կպատը, այնպես պատը իրար հետ կպատը. Բայց իրանք ամենաթույլ տեղը անկյունն է, իսկ եթե անկյունաքար կա, ինքը ներքևը մեկ կտոր է, որպես կտրում էին անկյունաքար, և դա ամենաթանկ քարն էր, հիմքի շինարարությունը. Ասում է, անկյունաքարը հիմքի Քրիստոսն է, նաև հիմքի մեջ ուրիշ քարեր էլ կան, մարգարեները և առաքյալները. Բայց մենք բոլորս աճում ենք որպես Աստծու տաճար։ Ինչ է մեզ փոխանցում այս համեմատությունը։ Քրիստոս ասեց, ես եմ ճշմարտությունը։ Առաքյալները ու մարգարեները մեզ փոխանցեցին Քրիստոսի ճշմարտությունները։ Եկեղեցու հիմքը պիտի լինի Քրիստոս։ Եթե մի եկեղեցի կանգնի ու ասի, մենք Քրիստոսի ուսուցումները չենք ընդունում։ Չընդունում ենք ընդհանուր առմամբ, բայց այդքան էլ համաձայն չենք իրա որոշ ուսուցումների հետ։ Այդ եկեղեցին ճակատը։ Եթե կանգնեն ու ասեն, առաքյալներն ու մարգարեները, որ գզած են Աստվածաշնչում, իհարկե լավ բաներ են ասել, բայց մեր հայրերը ուղղել են իրենց։ Դա ներկա, որ առաքյալներն ու մարգարեները այդքան լավ չեն ասել, ժամանակները հիմա, այն ժամանակ ուրիշ ժամանակները հիմա, ուրիշ ժամանակները են։ Մենք հիմա ունենք լավ ուսուցիչներ, որոնք ավելի լավ են հեկնաբանում խոսքը, քան թե Աստվածաշնչը։ Ճակա տվել, հիմքը Քրիստոսից։ Աստված, որ նայում է եկեղեցին, ուզում է տեսնի տաճար, որի հիմքը Քրիստոսի ճշմարտությունն է։ Հավատքը լսելուց է, լսել է Քրիստոսի խոսքից։ Որ ստարտմանություններում Աստծո խոսքից ուղված արդյունքը տարբերություն չկա։ Մենք պիտի Աստվածաշունչը դարձնենք մեր եկեղեցու հիմքը։ Հրաշալի համեմատությունները։ Եթե գլուխ և մարմին համեմատությունը պահանջում է հնազանգություն մարմնից, եթե փեսա և հարս համեմատությունը սրբություն էր պահանջում, ապա այստեղ անկյունաքար Քրիստոսը պահանջում է, որ եկեղեցին կառուցվի իր ճշմարտության վրա, ոչ թե մարդկային ճշմարտության վրա, այլ իր ճշմարտության վրա, որ եկեղեցու վարդապետությունը լինի իր խոսքի վրա հիմնված վարդապետություն, որ եկեղեցու ուսուցումները լինեն իր խոսքի, իր ճշմարտության ուսուցումները։ Ոչ թե եկեղեցին կործանվի։ Գիտեք, գրված է շատ տեղերում, որ անկյունաքարը ոմանք մերժեցին, անարգվեց այդ անկյունաքարը, մի կողմ շպրտեցին, ասեցին մեզ պետք չենք, մենք սիրուն չենք ստարգենք առանց իրա, մենք սիրուն պատճառ կլինենք առանց Քրիստոսի ուսուցումների, այդպես բացահայտվի, բայց խաստը ցույց է տալիս, որ եկեղեցիներ կան, որոնք ասում են, մենք տարբեր ճշմարտությունների վրա կհիմնվենք, բայց ոչ Աստվածաշնչի։ Աստված այդ եկեղեցին եկեղեցի չի համարում, քանի դեռ չեն պաշտպանել։ Հիմքը պիտի լինի Աստվածաշնչը։ Եվ անկյունաքարն է որոշում տաճարի ուղղությունը։ Որտեղ դրված են անկյունաքարերը, այնտեղ տաճարը բարձրանում է անկյունաքարի ուղղությամբ։ Եթե տես հատվածը կարդանք և անցնենք հաջորդ և վերջին համեմատությանը, առաջին Պետրոս, երկրորդ գլուխ, նախընթերցենք 4-7-ը, դուք մոտեցել եք ընդհանի դեմին, որտեղ մարդկանցից մերժված է, բայց Աստծու առաջ ընտրյալու պատվական, իսկ դուք կենդանի քարերի պես կառուցվում եք որպես հոգևոր տաճար, սուրբ քահանայություն,
սրկանության համար, որպեսզի Հիսուս Քրիստոսին միջոցով աստուն բարեհաճ հոգևոր զոհեր մատուցեք, որտեղ գրքում էլ կա գրված, Ասիոնին գնում են ընտիր պատվական անկյունաքար և նրան հավատացողը չպիտի ամաչի, ճշմարտությանը հավատացողը չպիտի ամաչի, Քրիստոսին հավատացողը, Քրիստոսի խոսքերին հավատացողը չպիտի ամաչի. Այդ ձեզ հավատացյալների համար պատվական է, ովքեր որ հավատացյալ են, իրենց համար Քրիստոս անկյունաքար է, անկարժեք է, իսկ անհավատների համար այն քարը, որ կառուցողները մերժեցին, Նաքար եղավ եր գլորման վեմ, գայթակրության վեմ։ Աստված որ նա ակնկալում է, որ այդ եկեղեցին կարող է դու մոլորվել ես, գիտեք, որ մոլորվեն։ Նա պարի, եթե դու մոլորվել ես, եթե ես մինչ մոլորվել ես, եթե ես մինչ մոլորվել ես, եթե ես մինչ մոլորվել ես, մոտին գտնելու համար, կան են 99-ը, որ են մոլորվել։ Ասպիսին աբարի հովբի սիրտ է, ինքը սիրում է։ Աստվածաշնչում կա գայլերի գաղափարը։ Քիչ առաջ ընթերցեցի, ահա ձեզ ուղարկում են որպես գառներ գայլերի մեջ։ Բայց նաև կա եկեղեցու ներսի գայլերի գաղափարը։ Ասում են եկեղեցում կան մարդիկ, որոնք գառան մորթի հակած գայլեր են, զգույշ եղեք։ Գործ կառակելություն,
28-ում եթե չեմ սխալվում, չեմ նշել իմ մոտ, Պողոս առաքյալն զգուշ ասում եկեղեցու առաջնորդներին, ասում ես որ հեռանամ գայլեր են գալու, ուշադիր եղեք, որ պաշտպանեք Քրիստոսի եկեղեցին, ասպես ագրված Աստծու եկեղեցին, որ նա իր արյունով գնեց, այն գայլերից, որ գալու են ինձանից հետ, գայլերը տան հոգևոր աշխարհում, գառները գայլերի դեմ չեն կարա պայքարել, ով է գայլերի դեմ պայքարում, հովիվը, մենք այսօր որպես եկեղեցի բախվել ենք որոշակի խնդիրների, մենք մեր ունակություններով այս աշխարհի, այս ժամանակն է եկել, որ բացահայտ խոսանք այս մասին, դա, մենք եկեղեցաշենք ենք կառուցում և բախվել ենք խնդիրների, որ արգելքներ կա, տարբեր զորավոր ուժային և գիտեմ քաղաքական կառավարության, տեղական ինքնակառավարման մարմինների կողմից արգելքներ կան։ Մենք կարող ենք մեր գառան զենքերով, գառին զենքեր ունի, ժանիքներ չունի, ճանկեր չունի, մենք կարող ենք պայքարել, մենք չենք կարող պայքարել։ Ինչքան էլ մեզ խնդիրներ ստեղծեն, մեր զենքերը այս աշխարհի զենքերը չեն։ Մենք մի զենք ունենք, աղոտք, և պիտի լսենք հովվի ձայնը, իսկ հովիվը ասում է, ես ունեմ զենքերը, այնեն ինչ զենքեր ունեմ, գայլերի հարցը գառները չեն լուծում, գայլերի հարցը լուծում է հովիվը, և ընդամենը մենք պիտի աղոտենք, կանչենք, երբ որ վտանգենք տեսնում, ասել է գառները, վտանգ են տեսում ինչ ձայն են հանում, այդ մեր աղոտքն է։ Եվ լսենք հովվի ձայնը, և գնանք են ուղղությամբ, որ ինքն է առաջնորդում, իսկ հովիվը գիտի գայլերի ակատին խփել իր գավազանը։ Հասկանում եք, երբ որ գառան այս հոտի ու գայլերի այս պաշտպանված լինելու և հովվի գաղափարն է տալիս Աստված եկեղեցուն, գիտեք ինչ է մեզ փոխանցում, գառը շատ բան չգիտի, գառը չգիտի որ ուղղությամբ գնա, որտեղ է մարգագետինը, որտեղ է վտանգը, որտեղ է ջուրը, որտեղ է ցամաքը, որտեղ է քարքարոտ լանջը, որով պիտի գնաս, որտեղ է արահետը, որով պիտի գնաս, դա գիտի հովիվը։ Եվ աստպետ ակնկալում է, որ եկեղեցին լսի հովվի ձայնը, եվ որ վտանգ կա, մեր գործը աղոտքն է, աղաղակն է, տեր վտանգի մեջ ենք, տեր գայլերը հարցածվել են, և հովիվը գալից է, ասում է, դուք իմ պաշտպանության տակ եք, անհանգստանալու ոչինչ չունեք, և տանգնեք ու տեսեք տերերի տեր ու թագավորների թագավորը ոնց է պաշտպանում իր հոտը։ Եվ տան դուրս գա ճշմարիտ եկեղեցու դեմ, հանդիպել է այդ եկեղեցու, այդ հոտի հովին, ով ամեն իշխանություն ունի, ով բոլոր իշխանությունների բարձրը, ով ամենից բարձր անուն չկա, ով այս աշխարհի ամենաազդեցիկ թագավորների սիրտը իր ձեռքի մեջ ապահում։ Հասկանում եք, մի խոսք կարա ասի, և մարդը արտաշնչի ու էլ չշնչի։ Նաբուկդոնոսորը, որ ամենա ազդեցիկ թագավորն էր, թագավոր չէր, կայսր էր, կայսրության ղեկավար, Աստված մի հատ խոսք ասեց, և 7 տարի անբան կենթանու պես ինքը կարից կապված խոտեր ուտում։ Հասկանում եք, ով է մեր հովիվը։ Ինչ է նշանակում եկեղեցին հոտնա, իսկ նա բարի հովիվնա, նա կյանքն է դնում իր եկեղեցու համար, նա պաշտպանում է իր եկեղեցին։ Եվ գիտեք, այս համեմատությունը ինչ ամեն սովորեցնում, եթե առաջինը հնազանդություն էր սովորեցնում, երկրորդը սրբություն, երրորդը ճշմարտություն, այս համեմատությունը մեզ տալիս է ապահովություն,
մի վախեցիր փոքր հոտ։ Մի վախեցիր։ Աշխարհում նեղություններ կունենաք, բայց քաջացեք, ես ձեզ հետ եմ։ Դու հովվի իշխանության տակ ես, միայն սարք ես պիտի անհանգստացնի։ Դու հովվի ձայնը լսում ես։ Դու վտանգի ժամանակ աղաղակում ես նրան։ Դու նրանն ես։ Եբրայցի 13:20-ում ասում են, նա մեծ հովիվն է։ Առաջին Պետրոս 2:25-ը հոգիների հովիվը, առաջին Պետրոս 5:4-ը նա մեր հովվապետն է։ Հոտը անպաշտպան է առանց հովվի, առանց հովվին հնազանդության։ Եվ շատ բան չի տեսնում հոգևոր աշխարհում։ Այսպես գառները չեն տեսնում շատ բան, չգիտեն, մենք ուղղակի գնում ենք։ Այնպես մենք ենք։ Ոչ թե մենք միտք չունենք, այլ մենք այս հոգևոր աշխարհում, անկամ այս ֆիզիկական աշխարհում կապեր կան, չգիտեմ ինչեր կան, մեկը մյուսի հետ դավադրություններ կան, ծուղակներ կան, մենք այդ չենք տեսնում։ Գուցե մեր առաջ ծուղակներ են դնում, մենք այդ չենք տեսնում։ Բայց մեր հովիվը ամեն ինչ է տեսնում։ Հասկանում եք այս համատիսնին ինչ ասովորեցնում։ Եվ ինչ ակնկալում, ինչ ակնկալում Աստված այս համեմատության մեջ, ինչ ազում սովորեցնի մեզ այս համեմատության մեջ, եկեղեցին պիտի հետևի հովվի ձայնին, հովվի ուղղորդմանը, եկեղեցին պիտի լինի հովվի պաշտպանության ներքո։ Եվ չի պիտի Հովանու 10-րդ գրքում ասում է, իմ բառները իմ ձայնը ճանաչում են, և օտարի ձայնին չեն հետևում, գիտեք, կա օտարի ձայնը։ Սա մեզ ասում է, որ կա օտարի ձայնը։ Օտարը եկեղեցին ասում է, արի այս կողմ, արի այս կողմ։ Օտարը քեզ է տանջում, ասում է, արի այս կողմ, գիտեք ինչի։ Որ դու դուրս գաս բարի հովվի պաշտպանության տակից, և ինքդ քեզ կործանի։ Գողը գալիս է միայն, որպեսզի գողանա, սպանի ու կործանի։ Դեր Իսուսն ասում է, ես եկա, որ դու կյանք ունենաք և առատ կյանք ունենաք։ Եվ դա էլ Հովանու 10-րդ գլուխը։ Այս բարի հովվի համատության մեջ է ամենամեծ գայլը, ամենադաժան գայլը Սատանան։ Եվ ինքը խորամանկ կանչում է քեզ, որ դու գնաս իր կողմ։ Ստեր ասում է, իմ գառները իմ ձայնը ճանաչում են և օտարի կանչածին չեն ունենում։ Բարի հովիվը կանչում ակեզ, ինքը իմ ձայնը, տեսեք ճշմարտությունն է, ինքը կանչում ակեզ, ասում գնա ներեցան, որ ես քեզ կասեմ, ինքը հոգ է տանում, ոչ միայն պաշտպանում է, այլ հոգ է տանում, և նաև հիշեք, ինքը մոլորվածին չի ասում, դե որ մոլորվեցի, այսքան զուշացնելուց հետո մոլորվեցի, դե քո մուրը քո գլուխն է, ժողովուրդն ասում, ես գուսացել եմ, մոլորվեցիս, մոլորվեցիս, չէ, ինքը թողում այն ես ունի է, ես գնում այդ մեկ մոլորված եկեղեցի, այսպիսի տեղնի եկեղեցի, այսպիսի հրաշալի համեմատություններ, եկեղեցու հետ կապված, եկեղեցաբանության դասում է, Քրիստոսն ասում, որ մենք սկսենք Աստծո աչքերով նայել եկեղեցին, և հասկանալ և պատկերացնել, ինչ է տերը տեսնում, ինչ է ուզում տեսնում, ես որ նարին է եկեղեցին։ Եթե ուշադիր եղաք, այս դասի կենտրոնը նույնպես Քրիստոսն է։ Այսպես եկեղեցին եկեղեցի է իր իրաբերմունքով Քրիստոսի համար, որպես գլուխ, որպես փեսա, որպես անձնակար և որպես բարի հովիվ, բարի ընկալող։ Շնորհակալ ենք մեր Տեր, փառավոր, զորավոր, սքանչելի Տեր, շնորհակալ ենք քեզ մեզ բողոքությունների համար, քո սիրո համար, այս դասերի համար, որ փոխանցում ես մեզ, թող բժշկություն լինի քո եկեղեցին, քո հավատացյալների մեջ, և մենք իրապես գիտակցենք քո սերը, քո հոգատարությունը, և քեզ հետ կյանքի, քեզ քո մեջ կյանքի, ամբողջ գեղեցկությունն ու վայրը, այո, մենք քո պատճառն ենք, և քո հոգին մեջ բնակվում, և թող ամբողջ փառքը, ողջ պատիվը,
մեծ արանքը, դինի քեզ և միայն քեզ, Հիսուս Քրիստոս